Հռչակագիրը պիտի հանեն սահմանադրությունից, հղումը հռչակագրին, այդ ցեղասպանությունն ու Արցախը, այդ բառերը հանեն, թուրքերը թքած ունեն մնացածի վրա։ Ինչ ուզում եք արեք։ Մեկը դուք բան եք։ Կարևոր հարցերը սրանք են։ Եվ իրանք հիմա գնում են այս ճանապարհով։ Իհարկե, սահմանադրության հարցը իրանք քաղաքականացնելու են, եւս մենք մի պարտություն ենք ունենալու հենց դրա պատճառով։ Ցեղասպանության մասին լսել եք խոսում, ոչ ոք չի խոսում։ Բացարձակ ոչ ոք չի խոսում։ Ասենք, Միացյալ Նահանգների փոխնախագահ այցելում է, այն էլ այցելում է համալիր, ցեղասպանության հուշահամալիր, միայն այն պատճառով, որ դիմաց ընտրություններ են, եւ այդ ընտրություններին հայերի ձայները պետք են։ Բնականաբար հայերը իրանց վերաբերմունքը արտահայտեցին որոշ բաներ, բայց հիմա տեսեք, եթե ցեղասպանության հարցը արտաքին օրակարգում լիներ, եւ Միացյալ Նահանգներն էլ, որ դրա հետ բանն է, հետևորդն է այդ գաղափարի, այսինքն դեմոկրատները շատ ավելի լավն էին, քան թե հանրապետականները, եւ դեմոկրատները գոնե Բայդենը ցեղասպանության մասին խոսեց, ցեղասպանության բառը օգտագործեց,